Привет, Аркадий. Բարի լույս, Հայր ջան։ Լիքը խոսալու բան կա, հերթով սենց խոսամ։ Ուրեմն, ինչ որ վերաբերվում է երեկվա իմ պատերազմական լայվին, որ ոմն Աբա Արուստամյանը երկու օր հետս կռիվ էր տալիս, երբ որ ես հարցեր եմ կոնկրետ տվել ու հարցերի պատասխան եմ ընդամենը խնդրել, ասել եմ, եթե կարողանաս տրամաբանորեն ինձ ապացույցես, որ ես սխալ եմ, ես всенародно ներողություն եմ խնդրելու ժողովուրդ, նորմալ հասկացող մարդու վերաբերմունք։ Պատասխանները չկան, բողոքեց իրան ինձ կոմենտ գրելու պատասխանին, որ Ռուսաստանն է մեղավոր, դրա համար Սերժը բերեց Նիկոլին։ Այսինքն Նիկոլին բերելով Սերժը յակոբի հարց էր լուծում։ Մարդուն, որը 25 տարի գոռացել է, հողերը թուրքերին է պետքա վերադարձնենք։ Երբ որ ես տրամաբանորեն իրան այդ կոմենտին պատասխանում եմ, հենց այդ կոմենտին 3 րոպեից հետո ինձ 30 օրով բլոկ են դնում։ Լայվ եմ ելնում, դուք ինքդ լսել եք, ինչ եմ խոսացել, հարցերին պատասխանը չի տրվել, ավելնորդ անգամ մարդկանց կծում են, որ գողեգող կոմենտ եք գրում, մարդիկ պարզ իմ լայվի տակ կոմենտ են գրել, բայց երեկվորից Սերժի ու Քոչարյանի նկարն է դնում ու գրում է, ով որ Սերժի դեմ է, նա թուրք է։ Ուրեմն Աբա Արուստամյան, թուրքը մերը դա, որ գող ես գրում, տղա ես, տղու անուն ես գրել, չգիտեմ ինչ ես, Ղզողլան ես, տղա ես, տրանսգենդեր ես, ով ես, ինչ ես, չգիտեմ, թուրք ես, հայ ես, ով ես, չգիտեմ, տղա ես, հանդես էլի, խոսա տրամաբանորեն, պատասխանի ինձին, կին հալով, 3 տարի գրում եմ, մի տարիա խոսում եմ, պարզ բաց դեմքով խոսում եմ, հրապարակներում ելնում եմ խոսում եմ, տղա ես խոսա, եթե տղա չես արանքից դուրս էլի, ներվեր չունեմ ղզիկների հետ, եթե փող ես աշխատում, գնա ավելի լավա մարոժնի ծախի, խիղճդ հանգիստ էդ փողդ կե, հայ տղաների արնան վրա փող մի աշխատեք, անցնեմ Ռուբեն Մկրտչյանին, ժողովուրդ ասել եմ երեք, որ ինձ Աստված տանում է այնտեղ, որոր ես պետք եմ, Ռուբեն Մկրտչյան, որ Սերժ ես գովում ու բան ես անում ու ինձ էլ չպատասխանեցի, ժողովուրդ ես չգիտեմ Զակադրմով է, ես չգիտեմ այդ խոսացողը իրան մարդ հասկացողության ով է, կա աշխարհում հայ, որ Պարկև Սրբազանին չճանաչի, Արցախի անկախության սիմվոլներ, դա Աստված նորից դառնա այդ սիմվոլը, երբ որ Պարկև Սրբազանի մասին գրում եմ, որ ինֆարկտ է խփել էսյան էնյան, ես պոստեր եմ գրում, խառնում եմ իրար, ինքը ինձ գրում է Պարկև Սրբազանն ով է, ես զարմանում եմ, լինելով հոգևոր յակոբի, լինելով հայ, մարդը չգիտի Պարկև Սրբազան ով է, հիմա հասկացեք այս մարդը ով է, աղբոր կինը ջվուտ, ու չգիտեմ էլ ինչ բարեկամ ջվուտ, անձամբ ինձ ա գրել, սաղին հատ հանելու եմ ջրի երես, Աննա Աբրամյան, որ խունջիկ անելով սենց եղերնուց հետո լայվ էր անում, երբ որ խոսացի, հիմա սենց արդյունքները թափած, սենց, են որ ասում են բոզե արդյունքներ, այս սենց լացելով յակոբի, տժում է, Դոլմամայի ռեստորանում տժում են, տաշիկներով տժում են, ջվուտ, հիմա անդրադառնամ Սամվել Բաբայանի մասին, ուրեմն ժողովուրդ ջան, երեք երեխեքը ինձ ուղարկում են գիշերով նայել եմ, մշեցի մշո էջկա, 3 տարի սենց լուրջ տղամարդու ձենով, սենց հաղորդում է տանում, ու հայերն ասում են, հա, սաղ ճիշտ է խոսում, սաղ կատարվում է, հիմա այդ տեխնոլոգիան կբացատրեմ, մի հատ Սամվել Բաբայանի կերպարի մասին խոսամ, նոր այդ տեխնոլոգիաները, որ ասում են, ինչ խոսում են, ճիշտ է, ժողովուրդ իրան գիտեն ինչ են անելու, մի օր առաջ խոսում են, ուրեմն,
Սամվել Բաբայանին, որ մշեցի մշուն, ասում է, որ միակն է, որ կարա հողերը պաշտպանի, թուրքերից հողեր ետ բերի, ընտրեք իրան ու մենք գկանք, տեր գկայնենք հայոց աշխարհի, մեկ է կողքից են տղուն դոգին ձայն տվեք։ Այդ դոգի կեղդոտ բերանի քֆուրները ձեզ սաղի, ով որ փորձում է հայերին խաբել։ Այսինքն Սամվել Բաբայանին ուզում են պրեզիդենտ նշանակեն, որ մեզ պատրախամի вообще վերացնի պրծնի։ Սամվել Բաբայանի կինը եվրեյ։ Ժողովուրդ, են ստացվում ում թեկես եվրեյա տակից դուրս ելնում։ Մենք հայերովս երևի շատ քիչ ենք մնացել ու հենց այդ քիչը, այդ որակը պարտավոր ենք հաղթել։ Մեր հաղթանակը մեր ուղեղի մեջն է։ Հասկանանք ով ինչով է շնչում, ինչ են անում, ինչ են խոսում, ինչ են գործում, որ չխաբնվենք։ Այո, մենք քիչ ենք, բայց խելքը մերն է, արտարությունը մերն է, մենք հաղթելու ենք։ Ուրեմն Սամվել Բաբայանի կերպարը։ Ժողովուրդ, են ստացվեց, որ առավոտ շուտ աչքերս են բացում, կարծեմ մհերն էր ուղարկել։ Ուրեմն ինտերվյու է ուղարկում, որտեղ որ պատմում են ու նկարները, վիդեոներ դրվում է, որ Սամվել Բաբայանի կուսակցությունը Արցախում ազերների լեզուն է մտցնում որպես պետական լեզու։ Սամվել Բաբայան, էրատոն քեզ քիչ է, էրատոն քեզ քիչ է, տո Նիկոլի պորնիկ, տղամարդ չես, ռադդ քաշի, այ խզիկ, գեղացի ես, գյուղացի չես, ուժեղ տղեկների, հերոսների հաղթանակը գողացար, 30 տարի վայելեցիր այդ տղեկների, ընկած տղեկների հաղթանակը վայելեցիր, հորը ցնծած ման եկար, աննասունի ծնունդ, հիմա էլ ուզում ես ազգի գլուխը լրիվ ուտես, այս սաղ տղեկների արունը քո էրատոյի վրա է քո Նիկոլի հետ ու Արայք Արությունյանի հետ։ Առաջի օրը ասել եմ, որ այս պատերազմ չի եղել, այս եղել է եղել, ու սաղ Սամվել Բաբայան, քո ձերով, Արայք Արությունյանի ձերով, Նիկոլի ձերով, մեկ էլ են էրատոյի ձերով կատարված եղել, այսենց կաշին, այսենց մինչև չքերտեմ վրիցը չեմ հանգիստանա։ Ժողովուրդ, երբ որ հայ տղեկը հաղթում են Արցախի պատերազմը, բոլոր այս Սամվել Բաբայանի, Լևոնի, բանի սախի դավաճանության դեմ մեկ այլնում են ու հաղթում են, երբ որ Հայաստանի համար պետքա կապիտուլացիա ստորագրեն Թուրքին չոկացնեն ու մինչև վերջ ջարդեն Թուրքին, Սամվել Բաբայանը գնում է Մասիս Սմայլյանի հետ, գող է գող, ստորագրում են խաղաղության պայմանագիր, որ 30 տարի օլոր մոլոր անեն, բերեն հասցնեն Ղարսի պայմանագրին, Նիկոլին բերեն իշխանության ու ասեն, որ դուք եք ընտրել, դուք եք պարտվել։ Սամվել Բաբայանը, մեր հաղթանակը, փոխանակ Թուրքին կապիտուլացիա ստորագրեն, որ թուրքեր չթպրդար, ջարտված Թուրքին են վաղ կարային ոչնչացնեն Ադրբեջանը, թույլ չեն տվել Սամվել Բաբայանները ու Լևոնները։ Հիմա եղերն արեց մեր գլխին, մի հատ ջվուտ կնիկ ունի, մի հատ էլ էլիտարնի ջվուտ սիրուի ունի, վարչապետի կնիկը, երբ որ մեր երեխեքներին կոդորում էին, այդ վարչապետի էրատոն Սամվել Բաբայանի հետ կայֆեր են արել։ Հիմա էլ Սամվել Բաբայանը, են մի կդոր հողը, որ թողել են Արցախից, են էլ ռուսի ձեռի տակը, փորձում է Ադրբեջանի լեզուն պետականորեն հրճակի, որ այդտեղի լեզուն է։ Հիմա բացատրեմ տեխնոլոգիաները։ Երբ որ գնում էին պապենական երկիր ջավախ, սովետի ժամանակ գրած էր նասիլոնի պունկտները հայերեն, ռուսերեն։
Սովետը քանդվեց, ու դուք սկսեցին գրել վրացերեն ու անգլերեն։ Այն վաղտվանից կռիվ եմ տվել ժողովուրդ։ Սրանք թիս նապադայութ հասկանում եք, գող շակալը ոնց է գալիս, գող, օծը ոնց է գալիս, մանրից, սողալով, որ դու չզգաս։ Եթե դուք այսօր հանդուրժեցիք, որ հայերեն լեզուն հանվել է, ամբողջությամբ ջավախքը հայ բնակչություն են ապրում, հայոց հողերն են, որ մտցրել են Արցախի նման Ադրբեջան, ջավախն էլ մտցրել են Վրաստանի անձնակազմի մեջ 18-20 թվին։ Հիմա արդեն մի քանի տարի առաջ մտցրեցին, որ հայերը, ովքեր որ պետական աշխատանքի մեջ են, պարտավոր են վրացերեն իմանալ։ Լավ, ընդունեցինք։ Դուք գիտեք, որ այս տարի մեր գյուղի անունը Ջավախ, սենց կպցրել են գյուղի դեմը անգլերեն լեզվով, ու այս երիտասարդները լայքեր են դնում։ Գրում եմ ինչի եք ուրախանում, հայերեն լեզուն ուրա, ինձ նկար են ցույց տալիս, նույն խոշոր տարերով, գյուղամեջ գող եկեղեցու վերևն են խփել։ Երբ որ գրում եմ հասկանում եք ինչ է կատարվում։ Հայերեն լեզվով բերել է գյուղամեջ եք գրել, գյուղի ճակատը անգլերեն եք գրել, ու ուրախանում եք, ինձ գրում են, սա իրանց երգիրն է, մենք պարտավոր ենք հարգել իրանց օրենքները։ Հասկանում եք Արցախը ոնց տվեցին, այս են շակալների միջածով, այս են Արայք Արությունյանը, Վազգեն Սարգսյանի ախպոր անունն եմ ղզիգին, վեչնը ժպտում է, վեչնի դավորնի է, ինչ է դրա անունը, Արմեն Սարգսյանը, ինչ է չգիտեմ, այդ վասագների միջածով, որ խանդել են իրանց ախպերներին, հերոսներին, այսօր երգիրը այս են շակալների միջածով դավաճանվում է։ Ժողովուրդ, հիմա էլ արդեն ջավախքում, մինչև 23 թիվ, ուշադիր լսեք ինչ եմ խոսում, մինչև 23 թիվ դպրոցներում հայ երեխեքներին դասերը պարտադիր պետքա դասավանդվեն վրացերեն լեզվով։ Հասկանում եք, ինչ է կատարվում։ Սամվել Բաբայանը թուրքի լեզուն մտցնում է Արցախում, մենք սկի Բաքու, թուրքի լեզուն շանտեղ չենք դրել, դաշ չենք անցել։ Ինքը պարտադրում է, այսքան երեխեքը զոյվել է, թուրքի լեզուն է բերում մտցնում։ Հասկանում եք ով է, Սամվել Բաբայանը։ Տրապկա ոչնչություն մսի գունդ, որը երգիրը դեմ տվեց, այդ սաղ զոյված երեխեքը, այդ սաղ ինվալիդ տղեկը, այդ սաղ անտեղ մարդիկ հայերը որ մնացին, այդ սաղ ոտնահարված տրորված գերեզմանները, ռմբակոծված եկեղեցիները, այն քանդած եկեղեցիները, սաղ իրանց խղճի վրա է, եթե խիղճ ունեն, այսենց պիտի փրտենք հայեր, խելքի արեք։ Հիմա անցնեմ պլեննիկների հարցին։ Ժողովուրդ, ես էսի վերսիա եմ ասում, սա ապացույց չի իմ համար, բայց մտածելու ինֆորմացիա для размышления։ Երբ որ պատերազմը սկսվեց, ես էլ ձեր նման էր, որ ուրախացա, որ հաղթելու ենք, հեսա թուրքներն էլ հետն այն ճորտած աչքերը, Արծրուն Հովհաննիսյանը, մեզ ոչ մեկը պետք չի, ոչ մեկի օգնությունը պետք չի, Սիրիայի պրեզիդենտը Բաշար Ասադը, առաջիններից մեկը, որ առաջարկեց հայ պատրաստի զինվորները, որ փորձ ունեն ժամանակագից կռիվ են տվել Սիրիայում, գան Հայաստան Արցախի համար կռվեն, ոնց կլինի, թղթերը Արմեն Սարգսյանը ստորագրեց, որ դրսից ոչ մի հայ չգա։ Հիմա, երբ որ ցուցակները գալիս են, ուշադրություն դարձրեք ցուցակներին,
Ամեն ինչ ինտերնետներում, թերթերում կան։ Ուրեմն գալիս են ցուցակները 18-20 տարեկան երեխեքներին, սենց կոմպլեկտով կա ու 2-3 հոգի տարիքով։ Մի հատ ցավակցության բառ չկա։ Սովորական նորմալ կյանքում, երբ որ մեր զինվորների, չգիտեմ, թեկուզ Իգնասպան, թեկուզ իրար մեջ են կռվել, թեկուզ թուրքի գյուլից են սպանվել, Պաշտպանության նախարարությունը գրում է խորին ցավակցությունով, հայտնում են ծնողներին, հարազատներին, նորմալ տեքստով գրվում է։ Էռատոյի ցուցակները անուն ազգանուն ջահել տղեկների 18-ից 20 տարեկան 2-3 հոգի տարիքով մարդ, առանց որևէ մի ցավակցության բառի։ Խարվա իրար, սկսեցի գրել, որ այնտեղ եղերն ա գնում։ Էռատոն որպես Յակոբի երկրի ղեկավարի կնիկ, որպես մայ։ Գնում այդ չաստերը օծի նման, Յակոբը երեխեքներին ոգեշնչի, նա ոտքե կա տալիս էս երեխեքներին չաստեղար, այսեն կողմի տրակցնում են։ 18-20 տարեկան բաննագի տղեկ են, որ ծառայում են, 2-3 հոգի էլ կամանդիրներն են։ Գրում էի, լացում էի, ասում էի, բացադրում էի, չենք հասկանում։ Հիմա ընկերներիցս պարզվեց, որ տանում են պատերազմ։ Բնական է, զանգել են բարի մաղթանքներով, հաղթանակով, վերադառնաք բարով։ Ամեն օր լուր ենք ստանում, որ իր մոտ ամեն ինչ նորմալ է։ Ասում եմ, ես ոնց է կակ նարաբոտը ամեն օր զանգում է, տեղյակ է բան, չէ որ ասում են, հեռախոսներ չօգտագործեք, բան չանեք։ Վերջ անցնում է 20 օր, պատերազմից վերադառնում, հարցնում եմ, ասում եմ, որ անտառներում են եղել, ասում եմ, շատ վատ վիճակ է, ասում եմ, տեղյակ չեն, ասում եմ, ոնց, բա գնացել է 20 օր պատերազմ, ինչ եք արել։ Ասում եմ, մենք անտառներում ենք եղել, որտեղ որ պատերազմ չի եղել։ Ասում եմ, լավ, 40 քանի տարեկան եք, 20 տարի առաջ եք տանքշել, կրակել, երևի ձեզ տարել են, պատգատովկա են անցկացրել, որ պատրաստ լինեք։ Ասեց, ոչ մի բան չեն կարել։ Անտառներում մեզ լավ կերծրել են, եդ են բերում։ Մարդու չասես։ Այսինքն հասկանում եմ ժողովուրդ սխեման, որ մարդկանց ոչ թե պավեստկով են կանչում, ասել են հեռախոսով։ Ով գնացել է, որ գրվի գնա, ասել են համարը թող գզանգեն։ Հասկանում եք ինչ են արել։ Հասկանում եմ, որ այս մոբը, որ տանում են, Էսաղ բեմադրությունա հայի ուղեղը քնծնել։ Մոբը, որ տանում էին, չեն տանում պատերազմի, ստեղ տպավորություն են թողնում, որ Հայաստանը կռվում է Արցախի համար։ Այսինքն Նիկոլը Սամվել Բաբայանին զինվոր է ուղարկում, որ Սամվել Բաբայան այնտեղ Էռատոյի հետ կռվի։ Հասկանում եք ինչ են անում։ Հիմա Երբ որ այս պատերազմը ավարտվեց, մարդիկ սկսեցին գրել, որ երեխեք կան, որ ակրուժենիայի մեջ են մնացել։ Լայվ եմ արել, երկու օրվա մեջ 50,000 պրասմոտր ա եղել, որ երեխեքներին դիդման բա թողնում, պաստավկա անի Ալիևին առևտուր անելու համար, կամ այդ երեխեքը դանդաղ մահով, դաժան մահով անտառներում մեռնեն, Նիկոլի սիրտը հովանա, ոնց որ ասում էր մարդի մեկին, ոստիկան են ծեծե, սիրտս հովացավ։ Հիմա այդ ոստիկանները չգիտեմ, նամուս, թասիբ, արժանապատվություն չունեն, որ ազգովից տեղ Նիկոլ են պահում, որ ինքը մեր հողերը հանցնի, թուրքը գա իրանց կնանիքներին երևի բռնաբարի, իրանց աղջիկներին էլ հետա։ Բացատրում էի, որ պլեննիկներին կամ թողնում է, որ դանդաղ մահով մեռնեն, կամ ուղարկում է հատուկ ինքը Ալիևին։ Հետո մի հատ պատմություն է, պատերազմից հետո, չգիտես ինչի ուղարկում է նորից, ու սաղ նույն տեղից են այդ տղեկը։ Լենագանի կարծեմ կողմերից մառալիքի, չգիտեմ։ Պաչիմուտը սաղ նույն խումբն է հավաքվում,
62 հոգի ինչա պլեն են Յակոբը ընկնում, մնացածին դեմ են տալիս, այդ տղեկը զոհվում են, որը մնում է, որը զոհվում են։ Հիմա այս տղեկներին տարան քաշեցին, այս 62 հոգի են թե ինչ կանեն, որ զենքը գցել են հանձնվել են պլեն։ Ժողովուրդ, это просто гипотеза, над которой хочу, чтобы вы думали. Այդ 60 քանի հոգի Նիկոլախներն են, այն որ գնում են կռվում են, հիշում եք, մենք խորովածով պատերազմ ենք արել, իսկի Ջաբրայելն ու բանը իրարի չեն տարբերում լաչինը։ Այ դրանց այն միամիտ տղեկների հետ ուղարկում են այդ կողմերը, որտեղ որ հողերը հանձնում են, այդ 60 քանի հոգին հանձնվում են, մնացածին դեմ են տալիս, գնում են կամավոր Յակոբի պլեն։ Հիմա առաջի պլեննիկի մասին որ գրվեց Էրիկ անունով տղա է։ Հետո գրեցին որ հերկեցին որ առաջի պլեննիկները որ եկան, ասին Էրիկը մեջն է։ Հետո գրեցին որ Էրիկը զոհված է, Էրիկը չկա։ Հիմա երեկվա կադրերն եմ նայում ժողովուրդ։ Պլենից եկած տղեկը այդ Նիկոլի կերած խորովածներով Հորները սեն ես դեմքերը, մարդկանց դեմքերին, չես զգում, որ մարդը 7 ամիս տարաբան կա ապրել։ Չես տեսնում այնտեղ այդ դեմքերը։ Հիմա ինչ արեցին ստացվում է։ Իրան Նիկոլախներին ուղարկեց Ալիևին, որ այնտեղից սկսի առևտուր անի։ Ակնայի հողերը 100,000 մինայով ականապատված ա եղել, որ թուրքը կյանքում չէր կարա մտնել։ Ընդամենը այսենց կերած խմած 15 պլենիկ են վերադառնում ու այդ սահմանը ամբողջությամբ բացել են ու մեզ ասում են ծափ տվեք Նիկոլը պլենիկ ա ետ բերել, դուք հասկանում եք ինչ ա եղել։ Այսինքն այդ 15, չգիտեմ, կարող է իրոք պլենիկ ա, մեղ չգործեմ, ճիշտն եմ խոսում։ 15 հոգու պլենիկների հաշվին 5-ը զոհաբերում է Հայաստանը, Արցախը։ Չեմ բացառում, որ նույն ջվուդներն ըլնեն, նույն կյանքի խոսքի տղեկն ըլնեն, որ այս խաղը խաղցան, Նիկոլը իրանց ուղարկեց, հիմա սենց գալիս են, մենք էլ պետք է ուրախանանք, որ 100,000-ով ականապատված տարածքը, որ թուրքը քիթը չէր կարա կողի, այդ սահմանն էլ Նիկոլը բացեց։ Ու բացեց են վաղ, որ իրար ընտրարշավին, այսեն ծապ տա։ Հա, մի հատ էլ Աբա Արուստամյանին, այդ որ էջերի վրա գրում ես, ով որ Սերժի դեմա, թուրկա, հիմա այ ով որ ինձի դժգոհիկ սմայլիկա դրե, ապացույց ժողովուրդ, որ դա Նիկոլախտա, Սերժը Նիկոլին ծնե, պահե, մենձացրե, որ այսօր Հայաստանն ու Արցախը դեմ տա։ Սմայլիկը դժգոհության գիտեք ով ա դրել, որի էջին սաղ Նիկոլի պատկերներն են։ Գիտեք ինչ են արել, հարցակվել է նույն մակարդակի զոմբիները, որ աշխատում էին, ոյ կներեք ես բառը չեմ սիրում, նույն ֆեյքերը, որ աշխատում էին Նիկոլի վրա, քֆուրները, հարցակվել է Սերժա պաշտպանում։ Հիմա դրա գաղտնիքը բացադրեմ, որ հենց Նիկոլ առաջի ընտրությունները հայտարարեց, Քոչարյանը ընդունեց նետված ձեռնոցը, Սերժը, որ 3 տարի լուր նստած էր, առաջի ինտերվյուից հետո Սերժա աշխատողները գրեցին 3 տարի լուր պայեց իրան թասիբը իրան ձեռը ու լուր ձևով ապացույցեց, որ ինքը ճիշտ էր, Նիկոլը սխալ, այսինքն
10,000 երեխու կյանքի գնով, 15,000 ինվալիդների գնով, 100 հազարավորներով անտուն անտեղ մնացած թափառող հայերի կյանքի հաշվով, հողերը թուրքերին տալով, Սերժը թասի, որ իրան բարձր պահեց, լուր մնաց, հարց է, ինչ արեց Սերժը գոյն է, չտալու ու ազգին դժողքի չենթարկելու։ Էդ ոնց եղավ, որ լիքը բարեկամներին սենց հետապնդում էին, ոչ մեկին չդադեցին, ու վդրուք հիմա սկսել են արդեն, Սերժը աղբոր տղուն են արտարացրել, բաց են թողել նրան, գործնարի պրծել են, հիմա բացադրեմ գաղտնիքը, էդ որ ինքը վազեց ենտեղ, որ նգարվեց, քծեց ինտերնետ, որ ժողովուրդը воочию якобы տեսնեն Սերժը Քոչարյանի հետնա։ Հիմա այս պրապագանդեն, որ տանում են Աբա Արուստամյանները, якобы Նիկոլախները բողոքում են, որ 20-30 տարի վատ ա եղել, դուք Սերժ եք փնորում, դուք ձայները տալիս եք Նիկոլին, ոչ տղա ջան, եթե տղա ես այդտեղ, չգիտեմ, այդ կուդը գգնաս մորդ հորդ կտաս, հայը հլը չի բտած է, չի մեռե, ու չեք էլ կարա, ժողովուրդ, այդ ռոբասերժական բարակաբակցությունը, որ ստեղծեցին, ինչի համար, չէ որ Սերժի դեմ ելան, չնայած էդի դեմ ելնել չէր, բեմադրություն էր, այդ տատալնի ատելությունը, որ Նիկոլը ստեղծում էր 25 տարվա ընթացքում Սերժի հանդեպ, ու Սերժը պաչիմուտը ոչ վիրավորվում էր, ոչ բան, ենքան շատ դիմոկրատիա կար մեր մոտ։ Սերժը Նիկոլի բերանը 25 տարի չփագեց, կրիշների վրա, գարաժների վրա, բակերից իրան շամպես լարում էին, Նիկոլի բերանը չփագեցին ոչ մեկը, այսինքն նպատակը այդ ատելություն ստեղծելն է, որ այդ ատելության վրա հեղափոխություն Յակոբի անեն, նասամն ձերը Արցախ հանձնել, Հայաստանը ոչնչացնելն է, այդ է եղել նպատակը։ Հիմա այս ռոբասերժական բարակաբակցությունը, որ հիմա նորից մուսիրույթ, ինչի համար, այդ ատելությունը, որ կար Սերժի հանդեպ, այդ բարակապակցության միջոցով ռոբասերժական պլավնը ուզում են այդ շողկը գցեն Քոչարյանի վրա, որ Քոչարյանի ձայները գնան Նիկոլի համար, Սերժին չեն գնա, Սերժին ատում են, Քոչարյանի ձայները այսենց գնան Նիկոլին, որովհետև Սերժին պետք է պահել Նիկոլին, նպատակը որն է, այսինքն եթե գալիս է իրոք մտահոգ հայ, ինքը սկսելու է այս սաղ գործը բացահայտել, ով ինչ դերակատարություն արել, ու այդ մարդիկ պիտի հայոց դատը իրանց դատի, ուրեմն Սերժին ձեր չի տալիս, որ այդ թելը սենց клубок, чтоб развернулся, բերի հաստնի են նապաստակին, որ նստած է Սոչիում, Աննա Աբրամյաններին, ատեկվատներին, Մարուկյանին, հասկանում եք, Լևոնին, Արմեն Սարգիսյանին, բնականա պետք է բերվի նորից Նիկոլ, ասվի ժողովուրդ դուք ընդամենը կրկնագի էշեք, քիչ են ուզում հայ ազգին ներկայացնել աշխարհին, որ մենք էշ ենք, մենք ենք Յակոբը Նիկոլ բերել, հիմա էլ ուզում են ասել, այսքան դարդ ու ցավից հետո դուք вообще կրկնագի էշեք, նորից Նիկոլ բերիք դրի գահին, 5 տարի պետք է որ Սերժին Նիկոլը նստի, բնական է կասեն Նիկոլը խոյինք իրան չի դատի, Իսագուլյաններն են դեղ գխոսան, մյուսներն են դեղ գխոսան, քիչ, այսի կուզեն մարվի հայոց ընբոստությունը, Հայաստանը վարի տան, չգիտեմ, Ռուսաստանի տակ մտցնեն, Ամերիկայի տակ են ուզում մտցնեն, իրանք նստեն Կադիրով, Մադիրով, չգիտեմ ինչ,
5 տարուց հետո է Նիկոլը Բլագադարնի, որ այսքան փող խփեց հայոց արնան վրա, իրան երազանքը կատարեց մեծ թուրքերին, դարձավ ազերների թուրքերի հերոսը, գահը հանցնի նապաստակի, Հռոմի պապու թազի թուլին, հասկացաք ինչա նշանակում, որ կապում են Սերժին Քոչարյանի հետ, ժողովուրդ խելքի արեք, սկսած են Սասնա ծռերից, որ սա Բադասյանի համար, Սասնա ծռերի կողմնագիծները, են որ Չախալյանը, տղեկը մեզ Արտակ Զաքարյանը, Արշակ Զաքարյան բան, որ հունվարի 28-ին կանչեցին մեզի ցույցի, սարքեցին Բադասյանի համար պայքար, հասկանում եք այդ ցույցն էլ ոնց քանդեցին, այսինքն Բադասյան, Նիկոլ էր սպանում, գնար սպաներ, ինչ ես ելնում, հայտարարում ես ու Յակոբի այդ հայտարարության համար իրան բռնում են, ու Սասնա ծռերի կողմնագիծները սկսում են Բադասյանի համար պայքար տանել, Իսագուլյանն էլ ասում է, Բադասյանը գերեզմաններ ա կորցրել, տուն ա կորցրել, բան ա կորցրել, մարդուն պետքա գիտեք ինքը հերոս, ազգասեր, կռվող, ֆիդային, իրան պետքա պաշտպանենք, Իսագուլյան, Սերժի Live News-ը, որ վարում ես, այդ Բադասյանն չէ, Արայիկ Հարությունյանի բերում իշխանության գահի, Բադասյանը չէ, որ բերեց Արայիկ Հարությունյանին տվեց Արցախը ու իրար հետ հանցնին Արցախը, ես չգիտեմ Բադասյան կռիվա տվե, թե էլի այս են խորոված ուտելով, ձև են բռնե, որ կրակում են, իրանց գերեզմանը կարողը պետք չէ, Արայիկ Հարությունյանը փող կտա, կգնան թաժա գերեզման երևի կառնեն, ես չգիտեմ, պետք է այդ ձևի մարդիկ են, Սասնա ծռերով, Մարուկյաններով, չգիտեմ ինչ զայրումավներով, Լևոն Տեր-Պետրոսյանին հատուկ կամրադառնա, դժողքների մասին կպատմեմ, ով որ ուզում է դժող կընկնի, թող Լևոն Տեր-Պետրոսյան գորա։ Ես մենակ համոզված եմ, որ Լևոն Տեր-Պետրոսյանի համար ինչքան մարդ ձայն կտան, դրանք սաղ ջհուդ են, նորմալ հայը երբեք կյանքում Լևոն Տեր-Պետրոսյանին ձայն չի տա։ Սա դրանք աշխատում են Իսրայելի վրա, հայեր, տագները փորել, տագների ջհուդ ա դուրս ելնում։ Շնորհակալություն ձեզ, հայեր ջան։ Մեգա ինչ էլ անեն, մենք անպայման կհաղթենք, մենք քիչ ենք, մենք ասու ազգ ենք, մենք որակն ենք, մենք խիղճն ենք, մենք խելքն ենք, մենք Հայաստանն էլ կփրկենք, աշխարհն էլ կփրկենք, բարին Աստծո։